մեր բանտարկյալները հենց դրա համար են բանտարկված, որովհետեւ պաշտպանում են մեր իրավունքները, մեր հավաքական իրավունքները, մեր ազգային իրավունքները, մեր պետական իրավունքները եւ չեմ կարծում որևէ մարդ խելամիտ եւ բարոյական ինքը չպատկերացնի, թե այս ամեն ինչը ինչի դեմ է։ Այս ամբողջ այդպես պատերազմ է մեր ինքնության դեմ։ Եւ մենք չենք ուզում մեր ինքնությունից զրկվենք։ Եւ մեր սրբազանները եւ բոլոր նրանք, ովքեր որ հիմա բանտարկված են, գիտակցում են, գիտակցելով պայքարում են եւ մենք էլ իրենց հետ։ Եւ որևէ նշանակություն չունի, թե հիմա իրենք բանտարկված են, թե ոչ, որովհետեւ պիտի պայքարենք մինչեւ վերջ, կրկին ասեմ, մեր ինքնության համար, մեր հավաքական իրավունքների համար, ոչ թե մեր անձնական իրավունքների եւ անձնական շահի, այլ հայի շահի համար, մեր ազգային եւ պետական շահի համար։ Բա ինչի համար են, օրինակի համար, բանտարկված մեր սրբազանները, ինչի համար է բանտարկված բարերարը մեր Սամվել Կարապետյանը եւ մնացածը։ Այսինքն, եթե քաղբանտարկյալներ չեն, ինչ են։ Թող իրենք ասեն, թող իրենք ասեն, այսինքն ինչն է խնդիրը ստեղ, ինչի են բանտարկված եւ ինչի են անպայման ինչ որ մեկը, որ սկսում է խոսել մեր ազգային եւ պետական շահերի մասին կամ պաշտպանում է մեր ինքնությունը կամ պայքարում է մեր ինքնության համար, մի անգամից, այսինքն, թիրախավորվում է։